Շուրջ 80 տարի առաջ կառուցված Ալավերդու մշակույթի կենտրոնը տասնամյակներ անց հիմնանորոգվել է։ Հին ու քարուքանդ դահլիճներն ու սենյակները դարձել են լուսավոր ու տաք, պատրաստ ընդունելու համայնքի ստեղծագործ պատանիներին ու երիտասարդներին։ Վերանորոգումն իրականացվել է կառավարություն համայնք համատեղ ներդրմամբ Եվրամիության ՄԱԿ-ի զարգացման ծրագրի Շվեդիայի միջազգային զարգացման գործակալության հետ գործակցությամբ։ Այս մշակույթի տունը կարևոր էր վերանորոգելը, քանի որ իրականում կարելի է ասել այդ պահի դրությամբ ճգնաժամ էր մշակութային կյանքի հետ կապված, ինչ առումով շենքային պայմանները։ Բարենպաստ պայմաններ չուներ պատշաճ կերպով կազմակերպել մշակութային կյանքը։ Եւ այս ծրագրի շրջանակներում ունեցանք իհարկե փոքր, բայց շատ հրաշալի շենք, որտեղ կարողանում ենք կազմակերպել տարբեր միջոցառումներ, համերգներ, թատրոններ։ Մենք շարունակելու ենք աջակցել Հայաստանի համայնքներին տարբեր ծրագրերի միջոցով։ Ալավերդու մշակույթի կենտրոնի նորոգումը իրականություն դարձավ լայն գործակցության շնորհիվ։ Կարծում եմ, այն կխթանի համայնքային կյանքի աշխուժացումն ու զբոսաշրջիկների հոսքը։ Շատ կարևոր է աջակցել Հայաստանում տեղական նախաձեռնություններին, որոնք նպաստում են համայնքաբնակների սոցիալական խնդիրների լուծմանն ու երկրի դիմակայունության բարձրացմանը։ Վերաբացված մշակույթի կենտրոնը հագեցվել է ժամանակակից տեխնիկայով, անվտանգային և էներգախնայող համակարգերով, հարմարեցվել տարբեր միջոցառումների անցկացման համար։ Մշակույթի կենտրոնի վերակառուցումը հնարավոր դարձավ համայնքային լայն ներգրավվածության և մասնակցային բյուջետավորման շնորհիվ։ Բնակիչներն իրենք են ընտրել այս նախագիծը, շենքի նորոգումը Ալավերդիում մշակութային կյանքն ակտիվացնելու համար։ Կենտրոնը վերանորոգվել է էներգաարդյունավետության չափանիշներին համապատասխան, այսինքն այս կենտրոնը ևս կխնայի էներգիա Հայաստանի կանաչ փոխակերպման նպատակով։ Կարևոր ուղղություններից մեկը, որով սերտ գործակցում ենք Հայաստանի հետ, կանաչ անցումն է։ Կարևորում ենք նաև համայնքների համաչափ զարգացումը։ Սա լավագույն օրինակներից մեկն է, երբ նման մեծամասշտաբ ծրագրին մասնակցում է նաև համայնքը։ Հենց այս սկզբունքն է դրված Հայաստանի և Շվեդիայի կառավարությունների գործակցության հիմքում, ինչը հնարավորություն է տալիս մեզ բազմաթիվ ծրագրեր իրականացնել այստեղ։ Ալավերդցիները հույս ունեն, որ վերաբացված մշակույթի կենտրոնը նոր շունչ կհաղորդի քաղաքին, նպաստելով կրթամշակութային մեծ նախաձեռնությունների կյանքի կոչմանը։ Սերինե Սերոբյան, լուրերի համար։